Բարև, ես Դավիթն եմ։ Ես ձեզ այսօր ցույց կտամ, թե ինչպես ստանալ ալկոգել տնային պայմաններում։ Մեզ պետք է բժշկական սպիրտ, ջրատնի պերօքսիդ, գլիցերին և եռացրած ապահովացրած ջուր։ Վերցնում ենք բժշկական սպիրտը, լցնում գլիցերին, խառնում ենք, հետո լցնում ջրատնի պերօքսիդ։ Հետո եռացրած ապահովացրած ջուր, հետո լավ խառնում։ Ահա եւ վերջ, մենք ստացանք ալկոգել տնային պայմաններում։